Նոյեմբերի 14-ից Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու եւ դադարեցնելու դիմումների ներկայացումը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած անձի առաջին անգամ անձնագրավորումը, ինչպես եւ քաղաքացիություն ստանալու համար փաստաթղթերի նախնական ուսումնասիրությունն ու խորհրդատվության տրամադրումն իրականացվելու է էլեկտրոնային հերթագրման եղանակով։ Նոյեմբերի 14-ից 18-ը էլեկտրոնային հերթագրմանը զուգահեռ գործելու է նաեւ հերթագրման սարքավորումների միջոցով, հերթագրման կտրոններով սպասարկելու ընթացակարգը 50% հարաբերակցությամբ։ Իսկ նոյեմբերի 21-ից սպասարկումն իրականացվելու է բացառապես էլեկտրոնային հերթագրման եղանակով։ Հերթագրվել կարելի է առցանց e-request.am հարթակով, անձնագրային և վիզաների վարչություն այց ամրագրելու եղանակով, ինչի համար անհրաժեշտ է գրանցվել հարթակում, լրացնելով համապատասխան դաշտերը, մուտք գործել համակարգ, սեղմել ամրագրել այց կոճակը, հերթագրում դաշտում ընտրել անձնագրային և վիզաների վարչություն պատուհանը, նշել գործողության տեսակը, քաղաքացիություն ստանալու կամ քաղաքացիությունը դադարեցնելու դիմումի ներկայացում կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած անձի առաջին անգամ անձնագրավորում եւ ամրագրել նախընտրելի օր ու ժամ համապատասխան գործողությունը կատարելու նպատակով անձնագրային եւ վիզաների վարչության քաղաքացիության բաժին ներկայանալու համար։ Յուրաքանչյուր դիմումատու հերթագրման համար պետք է լրացնի բացառապես իր անհատական տվյալները, քանի որ այլ անձանց տվյալներով հերթագրված դիմումատուները չեն սպասարկվելու։